Ժողովուրդ ջան, ամենաէժան տունը նոր եմ escrow փակել իմ առնողի համար, իմ հաճախորդի համար 324 999 դոլար։ 3 տարվա մեջ էս էլ էժան condominium չի եղել ամբողջ Գլենդելում, էլի կրկնեմ, 3 տարվա մեջ ամենաէժան condo-ն ես եմ եկալ է հաճախորդիս համար, առնողից կողմից եմ եղել պարզապես։ Ջաքսոնի վրա է տունը գտնվում, condominium ա, սա շենքի դրսի նկարն է։ Հենա, 330 North Jackson, escrow փակել ենք 324 999 դոլար։ Ինք, բանը, ծախողը արժեքը դրել էր հենց այդ նույն գինը, 324 999 դոլար, մի կոպեկ ավել փող չենք տվել։ Այդքան էժան դրած condo-ի վրա, даже մի սենտ ավել, առնողս մի սենտ ավել փող չի դրել, այդ նույն գնով էլ կարողացել ենք escrow փակենք։ Հիմա ուշադիր նայեք էկրանը, որ ձեզի ցույց տամ ոնց ենք արել կամ ավելի ճիշտ ապացուցեմ, որ ամենաէժանն ա սա։ Հիմա մեր MLS-ի սիստեմայի վրա, որը որ բոլոր agent-ները օգտագործում են, ես դրել եմ condominium-ներ, 1080 օր հետ եմ գնում, 3 տարի ա դա, եւ դնում եմ ամբողջ Գլենդելի մեջ։ Այս էկրանը հեսա մի քիչ ներքև իջնի, այստեղ, ահա, խնդրեմ։ Կոնդոմինիումներ 1080 օր հետ են գնացել ամբողջ Գլենդել քաղաքում եւ հիմա ձեզի ցույց տամ, երբ որ սեղմում ենք արդեն results, ես արժեք հենեց եմ արել, որ էժանից թանկ ա գնացել։ 575 հատ condominium ա ծախվել 3 տարվա մեջ ամբողջ Գլենդել քաղաքում։ Խնդրեմ, ամենաառաջինը իմ վեկալածն ա, 324 999 դոլար։ Այ գործը էս է արվում, ժողովուրդ ջան։ Հաճախորդը զանգեց, ասեց՝ «Հարութ ջան, մի հատ ինչ որ էժան մի բան պիտի վեկալեմ, այնքան որ պիտի վեկալեմ մի հատ investment property»։ Ասի՝ «Okay»։ Մանեկանք, մանեկանք, միանգամից էսի ճարեցի ես առավոտը, ասեցի՝ «Գնում ես մի հատ էսի նայես։ Էս էլ գին գոհություն չունի, էսի հաստատ պիտի վերցնես»։ Գնաց, տեսավ, վերցրեցինք ու էս էլ գին էլի եմ ասում, ժողովուրդ ջան, չկա։ 324 հազար։ Հələ նայեք, դրանից հետո արդեն թռնում է 355, 360 ու արդեն քիչ-քիչ 400-ի սահմանն են գնում։ Եթե հետաքրքրված եք, կլինի condo, կլինի townhouse, կլինի միլիոնոց property, եթե այս վիդեոն նայում եք, կարծեմ մոտ շաբաթ կամ երկու շաբաթից մի հատ էլ շատ լավ տուն պիտի Գլենդելում դնեմ, 3 միլիոնոց, հոյակապ տուն ա, ժողովուրդ ջան, բավականին շատ տներ կա։ Ներկա պահին 20 հատ տուն ունեմ շուկայի վրա դրած, մոտ մի, կարծեմ, 3 թե 4 հատ էլ վարձու տուն, մնացածները սաղ վարձվել ա։ Եթե հետաքրքրված եք, ուզում եք աշխատեք վարպետի հետ այս real estate շուկայի մեջ, խնդրում եմ զանգ արեք, օրն ու ժամը իմ համար կարևոր չի։ Առավոտը կլինի, իրիկունը կլինի, արխային, ժողովուրդ ջան, զանգեք։ Գործին որ կապա մինչև վերջ եթում եմ, սիրուն տեղը տեղի անում եմ, ժողովուրդ ջան։ Անենց եմ անում, որ իմ հաճախորդները կամ ով ինձ զանգեց, էլ արդեն ուրիշի հետ չի աշխատի։ Եթե ուզում եք agent-ի հետ աշխատեք, վարպետ գործի մեջ, զանգ արեք, շուտով կխոսանք։